Adler Mountain Resort իր կորպորատիվ սոցիալական պատասխանատվության եւ երկարաժամկետ կայուն զարգացման տեսլականի շրջանակում մեկնարկել է անտառապատման լայնածավալ ծրագիր։ Այն իրականացվում է բնության պահպանության ոլորտի համաշխարհային առաջատար Afforest ընկերության հետ։ Afforest-ը հայտնի է աշխարհի տարբեր անկյուններում խիտ, կենսաբազմազան եւ ինքնաբավ անտառներ ստեղծելու իր գործունեությամբ։ Adler-ը նախատեսել է իր գլխավոր հատակագծի շրջանակներում շուրջ 100-110 հեկտար կանաչապատ եւ անտառապատ տարածք ստեղծել, ինչով մենք կնպաստենք տեղանքում միկրոկլիմայի պահպանմանը, ամառները կլինի ավելի զով, խոնավությունը կլինի ավելի բարձր, ինչը նաև կնպաստի հետագայում մեր հյուրերի ավելի հաճելի ժամանցին եւ հնարավորություն կտա ավելի երկար ունենալ ձնապատ տարածքներ։ Պիլոտային փուլում ծրագիրը ընդգրկում է 2 հեկտար հողատարածք, որտեղ 12 բնիկ տեսակ ներկայացնող շուրջ 6700 բույս է տնկվել։ So for Armenia, we Մենք առանձնացրել ենք հայկական լեռնաշխարհին համապատասխան շատ հետաքրքիր ծառատեսակների ընտրանի։ Այս ամենի հիմքում մանրակրկիտ հետազոտությունը և նախագծի մշակումն է, քանի որ տեղանքը յուրահատուկ է։ Այստեղ մեր կիրառած մոտեցումը լիովին տարբերվում է այլ նախագծերից, որոնք իրականացրել ենք արևադարձային կամ մերձարևադարձային շրջաններում։ Ամեն ինչ փոխվում է։ Սա նոր պատմություն է։ Նախագծի նպատակն է ապահովել, որ Մայլերի տարածքում ձևավորվող անտառային համակարգը զարգանա լեռան բնական ջրային հոսքերին համահունչ։ Հաշվի են առնվել բոլոր բաղադրիչները՝ հողածածկից և միկրոկլիմայից մինչև բուսատեսակների համադրությունը, որպեսզի ծրագիրը հնարավորինս ճշգրիտ վերարտադրի հայկական լեռնաշխարհին բնորոշ անտառային էկոհամակարգերը։ So when we first Առաջին անգամ Հայաստան այցի ընթացքում մենք ուսումնասիրեցինք տեղանքը և այն մարտահրավերներն ու փոփոխությունները, որոնց միջով հողն անցել է, սկսած պատերազմներից, խաղաղագործությունից մինչև դրա օգտագործման տարբեր կառուցվածքային ձևեր։ Թիմը ուսումնասիրում է շրջակա անտառները, հավաքում վայրի սերմեր և դրանց հիման վրա աճեցնում տնկիներ, վերականգնելու այն հայկական անտառները, որոնք ժամանակի ընթացքում աստիճանաբար անհետացել են։ Մենք այցելում ենք հայկական շրջակա անտառներ, գտնում տվյալ տեղանքին բնորոշ բույսերի համակցությունները և տնկում դրանք։ Մեր նպատակն է վերականգնել այս հավասարակշռությունը և վերստեղծել Հայաստանում այն անտառային միջավայրը, որը գոյություն է ունեցել մոտ հարյուրավոր տարիներ առաջ։ Երբ այս համակարգը ձևավորվի, կվերականգնվի բնական ցիկլը, որը ժամանակի ընթացքում խաթարվել էր։ Կվերադառնան թռչուններն ու միջատները, ինչպես նաև այն անզեն աչքով անտեսանելի ստորգետնյա կենսաշխարհը։ Նախագիծը նաև նոր հնարավորություն է փորձի փոխանակման համար։ Տեղացի փորձագետներն աշխատում են Afforest-ի մասնագետների հետ, կիրառելով նոր մեթոդներ և ձեռք բերելով կայուն անտառապատման գործնական փորձ։ Սրանով մենք ուզում ենք ցույց տալ, որ այս տեխնոլոգիան, որով որ մենք այս անտառապատումը արել ենք, Հայաստանի համար կիրառելի է եւ ավելի բարձր ցուցանիշներ է ցուցաբերելու, քան մենք ունենք այսօր իրականությունում, եւ հնարավորություն տանք մարդկանց, ովքեր որ զբաղվում են անտառապատումով եւ ծառատնկումով, գալ, տեսնել, հասկանալ տեխնոլոգիան եւ նաեւ կիրառել իրենց նոր ծրագրերում։ Այստեղ տնկվելու են բնիկ բույսեր՝ դիմացկուն կաղնիներից ու բոխիներից մինչև վայրի խնձորենիներ և լեռնային հատապտուղներ։ Առաջիկայում նախատեսվում է ընդլայնել տնկարկների տեսակային կազմը, հասցնելով այն 25-ից ավելի։